թվարկված հետականությամբ առաջինը արտակարգ իրավիճակների նախարարության 2022 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսված ծախսերն են։ Նախատեսվում է, որ պետք է իրականացվեն 6 ծրագրեր, որոնց շրջանակում 9 միջոցառումներ։ 2022 թվականի բյուջետային նախագիծը արտակարգ իրավիճակների նախարարության մասով նախատեսում է 13.975.8 միլիոն դրամ ծախսեր, 2021 թվականի ճշտված բյուջեի գումարը կազմել է 14.216.7 միլիոն դրամ։ Այստեղ չնայած փոքրինչ թվային առումով նվազում նկատվում է, սակայն սա հիմնականում պայմանավորված է նորմատիվային համապատասխանեցման հարցին, իրականում կարող ենք ասել, որ բյուջեն եղել է առանց փոփոխության։ Մասնավորապես ներկայացված 6 ծրագրեր են տեխնիկական անվտանգության կանոնակարգումը, արտակարգ իրավիճակների արձագանքման կարողությունների զարգացումը, սեյսմիկ պաշտպանությունը, փրկարարական ծառայությունները, ռազմավարական նշանակության պաշարների կառավարումը և արտակարգ իրավիճակների բնագավառի պետական քաղաքականության մշակումը։ Հաջորդը մեզ մոտ ոստիկանության համար 2022 թվականի պետական բյուջեով նախատեսված ծախսերի ներկայացման հարցն է։ Ոստիկանությունը նախատեսում է 2022-ին իրականացնել 2 ծրագրեր, որոնց շրջանակներում 11 միջոցառումներ։ 2022-ի բյուջետային նախագծով նախատեսված է 66.585.6 միլիոն դրամ ըստ նախագծի։ 2021-ի հաստատված բյուջեն կազմել է 64.652 միլիոն դրամ, հաստատվածի նկատմամբ տարբերությունը մոտ 3% է աճի ուղղությամբ։ Ծրագրերն են կրթական ծառայությունների ծրագիրը և ոստիկանության ոլորտի քաղաքականության մշակումը, կառավարումը, կենտրոնացված միջոցառումները, մոնիտորինգը և վերահսկողությունը, այստեղ նույնպես բովանդակային մասը, ինչպես պայմանավորվեցին, գործընկերները կներկայացնեն։ Եվ երրորդը ազգային անվտանգության ծառայության 2022 թվականի պետական բյուջեով նախատեսված ծախսերի հարցն է։ Այս դեպքում մենք ունենք նախագծով 2 ծրագիր և 11 միջոցառումներ, առաջարկվել է ազգային ժողովին պետական բյուջեի նախագծով 2022-ի համար սահմանել 42.669 միլիոն դրամ, որը 2021 թվականի հաստատված բյուջեի նկատմամբ ավել է 22.85%-ով, հաստատված բյուջեով ֆինանսավորումը կազմել է 34.733 միլիոն դրամ։ Ունենք, ինչպես նշեցի, 2 ծրագրեր՝ պետական պահպանության ապահովում և ազգային անվտանգություն, և թվով 11 միջոցառումներ։ Այս դեպքում նույնպես գործընկերները կներկայացնեն թե միջոցառումների բովանդակությունը և թե այն արդյունքային ցուցանիշները, որոնք սահմանված են յուրաքանչյուր ծրագրի միջոցառման համար։ Եթե հարցեր կան, ես կարող եմ պարզաբանել թե հիմա, թե վերջում, ինչպես որ գործընկերները կնախընտրեն, շնորհակալ եմ։ Շատ լավ, ֆինանսական ցուցանիշների մասով եթե հարցեր կան, Գեղամ Մանուկյան, համեցեք։ Պարոն Խաչատրյան, ոստիկանության բաժնում աչքի ընկնում 2 ցուցանիշի կտրուկ փոփոխություն, մի դեպքում նվազում, հասարակական կարգի պահպանություն, անվտանգության ապահովում և հանցագործությունների դեմ պայքար, 25 միլիարդից կտրուկ անկում է ապրում, 24 միլիարդից անկում է ապրում 6 միլիարդ։ Սա ավելի շատ ոստիկանապետին դիմենք, որ պարզաբանի նպատակների, կտրուկ նման փոփոխության նպատակը, թե դու կարող եք պարզաբանել։ Ես կառաջարկեի, որ պարզաբանումը ուղեկցվեր նաև բովանդակային պարզաբանմամբ, համապատասխանաբար, այո, խնդրում եմ, որ ներկայացման ժամանակ գործընկերները խոսեն այդպիսին։ Եթե հարցեր կմնան, ես իհարկե վերջում կլրացնեմ։ Եվ շնորհակալություն, նույնը պետական պահպանությունը դե ոստիկանապետին կողմից։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։